Անքնություն, տրավմատիկ պատկերներ, իրականության զգացողության կորուստ։ Այս ամենը վերջերս տարածված կարմիր դուռ, դեղին դուռ խաղի հետևանքներն են։ Ծնողներից մեկը մեզ հետ զրույցի ընթացքում պատմեց, որ երեխայի տարօրինակ վարքը նկատելուց հետո վերահսկել է հեռախոսային խաղերը, բայց բարեբախտաբար վտանգավոր բան չի գտել։ Մոտավորապես մի 10-15 օր առաջ այդպես նկատեցի, որ երեխայի մոտ տարօրինակ դրսևորումներ նկատեցի, այո, հետո ես հարցրեցի, ասեցի, ինչի ես քեզ այդպես պահում, ոչ մի բան, խուսափում էր ինձ հետ զրույցի բռնվելուց, չէր ուզում խառնվել մեզ հետ, անդադ ուզում էր առանձնանալ, ավելի լրակյաց էր, քան առաջ, ինքը շատ խառնվող, կենսուրախ երեխա էր։ Ես հետո զգացի, որ իր մոտ ինչ-որ տարօրինակություններ եմ նկատում, չէր ուզում շփվել։ Դպրոցականների շրջանում լայն տարածում գտած այս խաղի պարտադիր պայմանը առնվազն 2 մասնակցի մութ եւ անախմուկ միջավայրի ապահովումն է։ Ինչքան հետաքրքիր ու միստիկ են տեսիլքները, այնքան բարձր է խաղի արդյունավետությունը։ Խաղացողներից մեկը պառկում է հարմարավետ դիրքով, մյուսը սկսում է հունքերի հատվածում մերսումներ կատարել, տանելով դեպի հիպնոզացում եւ շշնջում է հանգիստ ու մեղմ ձայնով կարմիր դուռ, դեղին դուռ, ցանկացած գույնի դուռ, ժամանակն է դռները բացվել։ Ավտոմատ կերպով խաղացողը, ով պառկած է, իր ենթագիտակցորեն պատկերացնում է երկար, նեղ եւ մութ միջանցք, որում կան տարբեր գույնի դռներ, իսկ դռների հետևում չես կարող ասել ինչ կլինի, կարող է լինել որևէ մոռացված հիշողություն կամ որևէ այլ բան, որը երբևիցե իրական չի եղել։ Ես նույնպես ունեմ եղբայր, ինձնից փոքր, նա էլ ցանցերում չկա, բայց YouTube-ում օրինակ տեսնում է եւ ես եւ ծնողներս զգուշացնում ենք նրան, որ երբևիցե չփորձի այդ խաղը իր ընկերոջ վրա փորձել կամ թողնի, որ իր վրա փորձեն։ Ինչ պետք է անել երեխայի վարքի խանգարման դեպքում, ինչպես երեխայի հետ ստեղծել մտերմիկ միջավայր, պարզաբանում է Կապանի թիվ 7 հիմնական դպրոցի հոգեբան Ալիսա Հարությունյանը։ Առաջին իսկ նշանների դեպքում պետք է բաց եւ առանց քննադատելու խոսել երեխայի հետ։ Ցույց տալ, որ ես լսում եմ, ես հասկանում եմ, ես ընդունում եմ քո մտահոգություններն ու մտավախությունները եւ ես հենց այն մեծահասակն եմ, ով պատրաստ է քեզ օգնելու։ Սովորեցնում ենք երեխաներին ասել ոչ, ճիշտ գծել անձնական սահմանները եւ անգամ ամենապարտադրող, երբ որ դեռահաս ցանկանում է որոշակի խմբավորման անդամ լինել, սոցհարթակների այդ մեդիա դաշտի ազդեցությունն է շատ մեծ, ինքը կարողանա իրականության, երևակայության, իր անձնային արժեքների միջև ճիշտ որոշումներ ու սահմաններ գծել։ Դրա հիմնական պատասխանատուն, նույնիսկ եմ կրկնում, մեծահասակն է, ծնողն ու այն մանկավարժները, այլ մեծահասակներ, ովքեր որ ամենօրյա շփման մեջ են երեխաների հետ։ Հոգեբանի խորհրդով ծնողն առանց վախի մթնոլորտ ստեղծելու զրուցել է երեխայի հետ, ներկայացրել խաղի հոգեբանական ու ֆիզիկական հնարավոր վտանգները, ինչն էլ դրական արդյունք է տվել։ Նա այդպեսի բաներ չեմ նկատում, ավելի հանգիստ է երեխան, ասցի, ես հետո ասել եմ, որ հանկարծ ինչ որ մեկը քեզ առաջարկի այդպես խաղեր խաղալ կամ ինչ, դու կտրականապես դեմ եղիր, որտեղ դա քեզ վրա բացասաբար է ազդելու։ Մեդիափորձագետ Սամվել Մարտիրոսյանի կարծիքով խաղի հնարավոր վտանգները գերագնահատված են։ Այս ամենի հիմքում ընկած են նաև շատ ուրիշ խաղեր ու տեսանյութեր, որոնք նույնպես կարող են երեխային ագրեսիվ վիճակի հասցնել։ Համակարգչային հազարակ խաղ խաղալուց էլ ստայում երեխան կարող է ազդվի կամ ամոթ օրը պապիկի հետ տաղտկալի սերիալներ նայելուց եւ այլն, այսինքն երեխաների հոգեկան առողջությունը այսօր ընդհանրապես բավականին բարդ վիճակում է գտնված, որովհետև նրանք անընդհատ ինտերնետում ինչ-որ տարբեր բաներ են տեսնում, անվերահսկելի քանակով, ժամանակով եւ այլն։ Մենք սկսում ենք փորձել իրականության հետ կապը եւ այլն, այս խաղը կարող է նպաստի, բայց ուզում եմ ասել, եթե այս խաղը չլինի, ինչ-որ մի ուրիշ բան կարող է այդ պատճառը դառնա, այնց ծանր վիճակների, բայց դա նշանակում է, որ այդ վիճակը կա։ Կարմիր դուռ, դեղին դուռ խաղը տարածաշրջանում ծայրահեղ դեպքերի չի հանգեցրել։ Դպրոցի հոգեբանը մանկավարժների հետ միասին պարբերաբար իրականացրել է իրազեկման ակցիաներ հետագա խնդիրները կանխելու համար։ Մեր անձը, մեր հոգեկան, ֆիզիկական առողջությունը ամենակարևորն են, ու ցանկացած ոք փոքրից մեծ պետք է հիշի, որ իր եսը անձեռնմխելի է, եւ որևէ մեկը իրավունք չունի հատելու այն սահմանը, որ միայն իրենն է։ Պիտի կարողանանք ճիշտ ընկերներ ընտրել, ճիշտ շրջապատ ընտրել եւ անել այն ամենը, ինչ որ իսկապես կարող է օգուտ տալ մեզ եւ դիմացիներին։ Լինենք հոգեպես եւ ֆիզիկապես առողջ։
Խաղը վտանգավոր ազդեցություն է թողնում ինչպես երեխայի հոգեբանական, այնպես էլ ֆիզիկական վիճակի վրա։ Հետևաբար, եթե նկատում եք սուր տագնապային վիճակներ, վարքի կտրուկ փոփոխություն, ապա անպայման դիմեք մասնագետի օգնությանը։